աղոթում ես, քեզ թվում է լսում է Աստված, սպասում ես պատասխանին, բայց չկա պատասխան, Աստված լռում է։ Ու անընդհատ աղոթում ես, այն անիրավ բանի, այրի կնոջ նման, բախում, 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 բախում ես։ Ու էլի դուրջ չկա։ Հիմա Թաքավոր հետ զրուցելու համար ինչ պետք է անես, դու պետք է համապատասխան աստիճաններն անցնես, նախպահակների, ծառաների մոտ մտնես, հետո ամենամտերիմ մարդկանց մոտ մտնես, իրա թիկնապահներով անցնես, հետո հասնես նախարարներին, հա, նոր մտնես Թաքավորի հետ։ Հիմա Թաքավորի հետ զրույցը հաճելի է, թե հաճելի չի։ Հաճելի է, պատասխանատու է։ Այո, պատասխանատու եմ։ Վախենալու եմ մի քիչ։ Մի քիչ Տաթևացին ասում է, պատկերացեք, ձեր ամենասիրելի մարդու հետ պիտի զրուցեք։ Կուզենայիք մի պահ զրուցեք, թե միշտ զրուցեք։ Միշտ։ Զրույցը միշտ էլ արդեն օգտակար է, միշտ էլ լավ է։ Այսինքն, երբ որ մենք հասկանանք եւ գիտակցենք, որ աղոթքը դա զրույց Աստծո հետ, ի՞նչ կարևոր չի, դու քո պատասխանը կստանաս, թե չես ստանում։ Աղոթքը մեզ համար հաճելի պիտի լինի։ Բայց երբ որ մենք սկսում ենք խնդրել ինչ-որ մի բաներ, որոնց կարչում ենք, որոնց հանդեպ հույս ունենք, մեր հույսը ոչ թե առաստվածը, այլ այդ բաները ստանալն է, մեր հույսը, որ Աստված տա այդ բաները, խնդրում ենք, աղաչում ենք, սենց մաշվում ենք, այդ աղոթքը աղոթք չի, դա տանջանք է, դա չարչարանք է, այդ պատճառով Քրիստոս ասում է, երբ որ աղոթքի կանգնեք, փնտրեցեք և խնդրեցեք երկնքի արքայությունը, ինչու այդպես ասում, որ քո աղոթքը ճիշտ լինի։ Այսինքն, որ դու փնտրում ես, խնդրում ես երկնքի արքայությունը, աղոթքի ժամանակ ոնց որ երկնքի արքայության մեջ լինես, ուրախության, երջանկության մեջ ես, այնպիսի ուրախություն է, որ դու մի պահ մոռանում ես, թե ինչի համար է իր աղոթում, հետ չէ պետք քեզ համար, դե ինչ է քեզ համար, այս է աղոթքի բովանդակությունը, ճիշտ ուղղվածություն, այսինքն աղոթել մտամոռացությամբ, ոչ բան չմտածել, տիրոջ ներկայությունը վարելելով, աղոթքը կարծես մի հատ դրախտային այգի լինի, Աստված աղոթքի ժամանակ մեզ բռնում է, տանում է դրախտ, դու քայլում ես այդ ծառերի մեջ, պտուղ ես քաղում, ուտում ես, ուրախանում ես ծաղիկներով, ժամանակի զգացողությունը կորցնում ես, էլ չես էլ իմանում, ինչ է իր այդ այգին եկել, երբ այդ պատճառով այս պարագային դու իրապես աղոթում ես, երբ եթե մենք ուզում ենք մեր աղոթքները, մեր խնդրանքները հասանելի լինեն և մենք մտերիմ լինենք տիրոջը, այդ բոլոր նազիր-վազիրներով պետք անցնենք, այսինքն մենք պետք իրապես հասնենք այն մակարդակի, որ տիրոջ ներկությունը իրականորեն զգանք և վստահենք տիրոջը, երբ որ դու ներկայությունը զգում ես, իրապես վստահում ես, ուրախ ես, երջանիկ ես, էլ ոչ բան քեզ պետք չէ, այնքան լավ է դա, այնքան լավ է, սոված չոր հացով, բայց տիրոջ է, ուրեմն մի հետաքրքիր պատմություն ձեզ պատմեմ, մենք շատ հարուստ մարդ ալում, որուներ ամեն ինչ, սրանց հարևան, բայց ինքը երջանիկ չէր այդ հարուստ մարդը, սրանց հարևանը աղքատ էին, բայց շատ երջանիկ էին, ասում է սրանց երջանկությունը պտի խլը, առավոտ գնում է, մի պարկ ծորե ոսկի դնում է դրան դրան դեմը ու փախնում է, առավոտ ամուսինը դուրը բացվում գնա աշխատանքի, տեսնում մի պարկ ոսկի, կյանքում ոսկի, տեսել ես մարդը, ոսկի վերցնում է մտնում տուն, դնում իր անկողնի տակ, սկի անկողն էլ չներ, բանի վրա էր քնում, ինչ է, խոտի դեզի վրա էր քնում, դնում է տակ ու պարկում է, կնիկ ասում է հիվանդ է, մեր այսօր գործի չեմ գնալու, ու տենց մեկ, իրկու իրեք հոր ինչ էր մտածում էդ մարդեց, ոսկի ինչ անում, որտեղ տանեն, որտեղ իրագործեն, ուղակ ասենիք սկեզ ոսկի որդուսք, ձեր պակալեն, վերջ եմ, իրապես հիվանդացավ ես մարդը,
Երեքօր դադարեց այդ իրենց ընտանիքի ուրախությունները, երկյանքությունները, ծափծիծաղը, ահա, հարուստ մասեց ոսկին իրագործն արի։ Գնամ, մեղք են ես մարդը բուժը։ Եկավ դուրը ծեցեց տանտիկինը, բացեց, ասեց մարդը դուր ա։ Ասեց հիվանդա, ես գիտեմ ինչ հիվանդա, կան ես կբուժեմ իրան։ Եկա, ականջին ասեց, ես ինչ օր, ես ինչ ժամին, ես ինչ տեղ է, մի պարկ ոսկի է գտել, իմնա չտվեցի, կախաղան կհանեմ քեզ։ Հանմանությապես ոսկին դարիցա, ու վերադարում այն ուրախությունը, երջանկությունը, առակած գիրքը շատ լավ ասում, ասում, աղքատը սոված լինի, թե կուշ լինի, ասում, գլուխը հանգիստ է, բարձին դնում, հա, հանգիստ է, բախիլ չտանի ունեմ, բայց հարուստը մի երբեք գլուխը հանգիստ չի կարա բարձր լինի, ասում, Աստված տվել է այդ հարստությունը որպես պահակ, ասում, ոչ թե իրան, այլ պահակ է դրված, հիմա մի քիչ պահի կպահի, հետո ում ուզենա կտա։ Ինչ որ Աստված մեզ տվել է, խո մերը չի իրանա, տվել է, որ բարին գործագործենք, որ կորագործեցինք, կպահի, չկորագործենք, չպահի։ Ուրեմն աղոթքը շատ կարևոր է, որ իրական աղոթենք, հա, որտեղ աղոթքը, որ մեզ կեղեքումը, մեզ քայքայումը, ասում է, աղոթում եք ու չեք ստանում Հակոբոս Առաքյալ, որտեղ ճիշտ չեք աղոթում, ասում ես, Հակոբոս Առաքյալ ասում է, սխալ աղոթքի մասին, որտեղ խնդրում եք, բայց ըստ Աստծո կամքի չեք խնդրում ու չեք ստանում, որտեղ լավ չեք խնդրում, հստակ ասում է Հակոբոս Առաքյալները, կետ առ կետ։ Աստծո կամքի չեք խնդրում, այսօր ախր ստեղ էլ է հակասություն գալիս, ասենք Աստված մեզ տվել է ազատ կամք, ընտրության հնարավորություն ու տվել է, ասենք, աղոթելու ճիշտ ձև, հա, ասենք աղոթքի, աղոթքով խնդրելու և ստանալու աղոթքի պատասխանը։ Հիմա երբ որ դու խնդրում ես, ասում ես, Աստված ոնց որ որոշի ասի, դու խնդրի, ես կորոշեմ, իմ սրտով եղավ, խնդրածդ կտամ, չէ, չեմ տա, մի տեսա հակասություն է գալիս, կամքո կամքը արդեն դիրեն կողմ, ես իմ կամքով կորոշեմ, իմ կամքով, մի տեսա կնենց հալին ասոր, Աստված իրա կամքը բռնում պատացում ամեր, դու չգիտես քո համար ինչն է լավ, ինչն է վատ, դու իմ ստեղծածնես, ես ավելի լավ գիտեմ քեզ ինչն է պետ, դու աղոթի, ես իմ կամքով կորոշեմ, դա ձեր անձը, ձեր կամքը չուրանակ, չեք գտնի այն, եթե Աստված մեզ ազատ կամք է տվել, ինչ է ուզում, որ մենք ուրանանք։ Ուրանանք, այո, ինչ է ուզում, որ մենք ուրանանք։ Պատասխանը հիմա տալիս է, որովհետև իրականում դա մեր ազատ կամքը չէ, մեր ազատ կամքի և Աստծո կամքի միջև, գիտես, երբ մի հատ քար սեպ տնկվեց, ես ծրախտում, երբ որ մենք Աստծո կամքը ընտրեինք, այլ մեր ազատ կամքը կարողանայինք պահել, բայց Ադամի իդեմս, Ադամի մենք բոլորս, ընտրեցինք ոչ թե Աստծո կամքը, այլ չարի կամքը ընտրեցինք, երբ որ Քրիստոս ասում է ուրացիր քո անձը, չի ասում քո ազատ ինքնիշխանությունը ուրացիր, քավլիցի, մի ուրացի, որտև հետ եմ ես քեզ տվել, էդ է քո առանձնահատկությունը, որտև դրանով ես նաև ինձ դու նման, որտև մարդը ինքնիշխան է, ինչպես ազատ է, ազատ և ինքնիշխան, ինչպես Աստված ազատ և ինքնիշխան, ուրացիր քո երկրորդ կամքը, այսինքն քո չարին ծառայող կամքը, այս սա ուրացիր, դու չես գիտակցում, դու չես տեսնում դա, դու չես տեսնում, քանի որ դու թվում ես քեզ դա քո կամքն է, քոնը չի, ասում է Գրիգոր Տաթևացին, ասում է, երբ որ մարդը մեղք է գործում, թե թվում է թե ազատ էր, ինչ ուզեց արեց, ոչ, մեղք գործերով դա չարի կամքը կատարեցիր, հենց հակառակը, դու քոնը կամքը չկատարեցիր, և մեղքը ազատության չի տանում, այլ մեղքը տանում է գերության ու ստրկության, դու ես պահին քեզ թվաց թե ինչ ուզեցիր արեցիր, վա դու դարձար այդ արածից գերին, արածից ստրուկը, մեղքի ծառա, դրա մասին Քրիստոս ինչ ասում, ասում է, ով մեղքի գործում մեղքի ծառա է, իսկ ով ասում է ծառայում ազատ է, ծառան կարա ազատ լինի, ծառան ծառա է, չէ,
բայց հետաքրքիր բան, եթե մեղքի ծառայենք, ուրեմն ծառայենք, եթե Աստծո ծառայենք, ապա ազատ ենք, այս շատ կարևոր է, թե ում ես դու ծառայում, այս սա է, մենք մինչև չուրանանք մեր այդ երկրորդ կամքը, մեր առաջին իսկական իրական կամքը չենք գտնի, երբեք չես գտնի, այդ երկրորդ կամքը քո վրա է իշխում, քանի դեռ դու չես խոնարհվել տիրոջ առջև, դու կամքը չես ուրացել և քո ազատ ինքնիշխան կամքը ձեռք չես բերել, չի երևում այդ, գիտես, մարդը տարիներով իր կամքն է կատարում, մարդը ես է շատ իշխողա, գիտես, ինքը կարողա արդարացի լինել այդ եսը, կարողա չթվա թե ինքը մեղքի ծառայա, քավլիցի, ոչ մի քրիստոնյան չի ուզում մեղքի ծառայա լինի, և իրեն թվում է, թե ինքը մեղքի ծառայ չի, բայց քանի դեռ իր կամքը չի ուրացել, ինքը արդեն այդ ընթացքում է, մեղքի ծառայության մեջ է, պիտի իր կամքը ուրանա, խոնարհվի, ընդունի, նաև այն ժամանակ ինքը կազատվի, ինչից կազատվի, ինքն իրենից կազատվի, իր չար կամքից կազատվի, թեթև կլինի, ուրախ երջանիկ կլինի, երեխան կամք ունի, թե չունի, իրան հեշտ է խոնարհեցնել, ինքը երկար չի կարողանում իր եսը անձը պնդել, մի քիչ ճիշտ աշխատեցի, հետո հեշտ, բայց մեզ շատ դժվար է մեր կարծիքից հրաժարվել, ինքն իր կարծիքը դեռ չի պնդում երեխան, ունի իր կարծիքը, բայց իր կարծիքի վրա չի համարում, ազատ արան, թե թե հրաժարում, մարում գնում առաջ, ինքան լավ է։ Հարցրը ուզում էի հարցնել ինքդ քեզ սիրելու մասին ու դիմացինին սիրելու մասին, սիրիր դիմացինին ինչպես քո անձը, այսինքն ինքդ քեզ սիրելու քրիստոնեական, հա, արժեքային համակարգը որնա։ Գիտես, երբ որ փոքր էի, այն տատիկները, պապիկները լսում են, ասենք մի տեղ երկրաշարժ եղավ, մի տեղ կռիվ եղավ, վրաց եղավ, կամ ես ինչ երեխեն ինֆարկտից մեռավ, սկսում էին լացել իրենք, երբ որ լսում են այս բոլորը, սկսում էին լացել, ես ճիշտ ասած չէի հասկանում իրենց, գիտես ինչ չէի հասկանում, ասում է յոթ տարի մեկնա, դու ոչ ճանաչում ես, ոչ է, ինչ ես լացում իր համար, կամ բայց երբ որ մեծանում ես, երբ որ դու մեծանում ես, երբ որ դու հասկանում ես, երբ որ խորանում ա քո հավատքը, այ քո սրտի նրա ցավ լինի, այս սերը գիտես սա է, երբ որ ես, դու, նա, մենք չկա, ամեն ինչ ընդհանուր է, այսինքն դու սիրելով քեզ սիրում ես քո ընկերոջը, ընկերոջը սիրելով քեզ ես սիրում, որտեղ Աստծո սերն ա քո մեջ, չէ, հիմա Աստծո համար բոլորը զավակներ են, չէ, համատարած, իր համար բոլորի փուշը ցավ ա պատճառ, բոլորի ոտքը ընկած փուշը իրեն ցավ ա պատճառ, ուրեմն այս սրան պետք է հասնենք, որ տարբերություն չդնենք իմ ու քո, իմ միջև, քո միջև, ընդհանուր պետք լինի սերը, եւ որ ասում ա քո անձի հավասար սիրի, այսինքն քո անձի նման սիրի, քեզ սիրելով ընկերոջդ սիրի, ընկերոջդ սիրելով քեզ սիրի, եւ այդ բոլորի վրա Աստծո սերն ա, Աստծո սիրո թելերով մենք կարողանում ենք այս պատվիրանը պահել, բայց երբ որ ինչ-որ մի նժար մի կողմ ա գնում, կամ քեզ է սկսում շատ սիրել, կամ էլ ընկերոջդ ես քեզանից շատ սիրում, այսա մի քիչ շեղված արդեն, երկուսը սխալով, ոչ քեզ իրանից շատ պիտի սիրես, ոչ էլ իրեն քեզանից շատ պիտի սիրես, երկուսը սխալով, դու չես տրամադրվում, որ այդ նժարը ուղիղ պահես, պաստորին կշեղքա դրված, մի կողմ դու ես, մի կողմ ինքը պիտի ճիշտ հավասար լինի, դու ինչքան ես տրամադրվես, դու այդ նժան անպայման պիտի իջնի բարձրանա, կամ դու պիտի քեզ մի քիչ շատ սիրես, կամ էլ իրան մի քիչ քեզանից շատ պիտի սիրես, այսինք դու չես տրամադրվում, որ այդ նժանը ճիշտ հավասար լինի, դու սիրես քո անձի պես, քո ընկերոջը, քո ընկերն էլ քեզ սիրի իր անձի պես, բայց երբ որ դու այդ նժարից վերանում ես, երկինքից
դիոչ աստծո սերն ես քո մեջ փնտրում, Քրիստոսի սերն ես ուզում քո մեջ վայելել, աստվածային օրհնությամբ սիրո, մեկ էլ կտեսնես այդ բոլոր նշանները աստված բռնում ինքը պահում, որ հավասարը, մի կողմ դու, մի կողմ ինքը, ճիշտ հար հավասար։ Իսկ երիտասարդներին, որ ընտանիք են փորձում կազմել, ինչ խորհուրդ կտաք, ինչին հատկապես հաշվի առնել։ Զոհաբերության հոգում, չկա այսօր, ես այս պատվիրանը ես անձդ ուրացի, հենց ընտանիքի հիմքն է։ Եթե ամեն մեկ իրա, հիմիկ բա ընտանիքները խի ամուր չէ, որտև աղավոր ես ունեմ, ես սենց եմ ուզում, չէ ես է սենց եմ ուզում, ու գնաց, կրիվ պատերած, անիմաստ բաների մասին, բոլոր վեճեր ընտանիքներում անիմաստ բաների մասին, ես ուզում եմ, որ չգիտեմ, մեր ավտոն կարմիր լինի, նենա ասմա չէ, ես ուզում կապուտ եմ, օրինակ եմ ասում էլի, ու դրա համար կրիվ, ավտո հետ չէ կարմիր կապուտ էլի, ինչ տարբերություն։ Կարմիր կապուտ։ Հանենց որ, երբ որ անձնուրած, ինքնաուրացություն կա և ընդհանուրի ընտանեկան սիրո շահը կա, այդ ընտանիքը անուրը, բայց երբ որ անձնական շահերը գերիշխում են ընդհանուրի շահից, այդ ժամանակ ընտանիքը անուրը չէ, ընդհանուր սերը պետք է իշխում ընտանիքը, որ անուր ընտանիքը։